Հունվարի 3-ը, այսօրվա մեր թեման պատմական իրադարձություն է, որն արդեն ավելի քան 1500 տարի ձևավորել է հայ արժեհամակարգը։ Ավելի քան 1500 տարի պատմական այս իրադարձությունն է կողմնորոշիչ, ուղեցույց և դրոշ հանդիսացել հայի համար։ Քանի որ մեր խորագիրը այս զրույցների հայի տեղաբնիկության և դրանից բխող արժեհամակարգը արծացելուն է վերագրվում, մանավանդ այդ առումով 451 թվական իրադարձությունները շատ կարևոր և շատ էական նշանակություն են ունեցել մեր ազգի պատմության գործում։ Առհասարակ հայոց պատմությունը վերջին 2000 տարիների ընթացքում շատ խոշոր և էական ցնցումների է ենթարկվել, խոսքը ոչ միայն պատմություն, այլ նաև արժեհամակարգը, կենսակերպը, հոգեկերտվածքը։ Առաջին էական նման ցնցումը բնականաբար 301 թվականին էր, բայց այդ իմաստով 301 թվականը ուղղակի փոխեց մեր պատմության ընթացքը։ Հայը որտեղի արարող բնիկ ազգներ հանկարծ շեղվում է իր ուղուց, ամբողջ հարություն աստիճան շեղվում է իր ուղուց և արդեն այլ գաղափարախորությամբ և այլ վարդապետությամբ է առաջնորդվում։ Իդեպ սա խոսքը չի վերաբերում միայն պետությանը, որովհետև նոր կրոնն որ վարդապետությունը ինքնին առաջին հերթին մտավ հայի ընտանիք և փոխեց հայի կենսակերպը, հասնելով ընդհուպ մինչև խոհանոց։ Պատկերացրեք խոհանոցում, որ ասենք թվում է, թե հայ տանտիկինը տեր ու տնորեն է և ինչ կուզի կանի, ինչ կուզի կպատրաստի, իհարկե թելադրողը բնությունն են, եղանակն է, նաև նախասիրություններն են, բայց ահավասիկ նոր կրոն անգամ իր պահանջներն են ներկայացնում։ Եթե բացենք այսօրվա մեր եկեղեցական տոնացույցը, տարվա 365 օրերի կեսից ավելին պասուց են կամ էլ ծոմ է։ Այսինքն մենք տեսնում ենք, որ կամա թե ակամա կրոնը վարդապետությունը տվյալ դեպքում եկեղեցին, թեկուս հենց խոհանոցով մտնում է հայ ընտանիք, հայ գերդաստան։ Եվ բնականաբար այս պայմաններում խոսել էթնիկ տեղաբնիկ ժողովրդների արժեհամակարգի մասին արդեն իսկ մի քիչ այն չէ, որովհետև 4-րդ դարի հայը էապես տարբերվում է առաջին դարի հայից։ Մեր թվարկությունից առաջ 2-րդ դարում բնակված գործած հայը, Տիգրանյան ժամանակների հայը, էապես տարբերվում է 5-րդ դարի հայից։ Մենք տեսնում ենք բացարձակ այլ արժեհամակարգ, մենք տեսնում ենք բացարձակ այլ մոտեցում, ընտանիքից մինչև հասարակարգ և պետության գլուխ, լրիվ այլ էր։ Իսկ 451 թվականին այն ինչ կատարվեց 451 թվականին, ուղղակի եկավ ամրագրելու 301 թվականի այդ չակերտավոր նվաճումը, ամրագրեց, կայլ է ասել 451 թվականը հայության աստեղային ժամերից մեկն էր, երբ հայությունը կարող էր էապես փոխել իր ճակատագիրը։ Իդեպ այս թվականը շատ հետաքրքիր է ինչ առումով նաև համաշխարհային պատմության մեջ կարևորագույն իրադարձություն է կատարվել, խոսքը վերաբերում է Քաղկեդոնի եկեղեցական ժողովին, որտեղ անջատվեց, եկեղեցիները բաժանվեցին և առաջացավ քաղկեդոնական եկեղեցին։ Թվում է, թե աննշան մի ներկրոնական իրադարձություն է, իրականում ոչ, այս իրադարձությունը իրականում մեծ դեր ունեցավ աշխարհի ժողովուրդների կյանքում։ Ցավոք սրտի մենք անմաս են մնացինք, շրջանցեցինք, իհարկե մեր եկեղեցին Քաղկեդոնի եկեղեցական ժողովին իր չմասնակցելը բացատրում է վարդանանց պատերազմով, սակայն իրականում դա այնքան է լուրջ բացատրություն չի, մենք հիմա կքննարկենք վարդանանց պատերազմը և
չեմ կարծում, թե Հայաստանում գոնե երկու հոգևորականներ չգտնվեցին, ովքեր ցանկություն ունեցան մասնակցել Քաղկեդոնի ժողովին, չի կարող նման բան լինել։ Դե բնականաբար նման մեծ տեզերական ժողովներից առաջ նախաձեռնողները ժողովի կանոնակարգը ուղարկում են նախապես հրավիրյալներին։ Այս ժամանակ էլ նման բան է եղել, և մեր եկեղեցականները նախապես իմանալով ինչ է նախատեսվում Քաղկեդոնի ժողովում, դրա համար էլ հրաժարվեցին։ Իսկ որն է տարբերությունը էական քաղկեդոնական եկեղեցու և առաքելադավան եկեղեցու միջև։ Այ մեր հոգևորականները հաճախ են կրկնում, թե մեր եկեղեցին ազգային եկեղեցի է։ Մեր եկեղեցին ազգային եկեղեցի է միայն մեկ բանով, ծիսակարգը կատարվում է հայերենով։ Դրանից ավելի հայ առաքելական եկեղեցին ազգային չէ։ Այ ազգայինը քաղկեդոնական եկեղեցին։ Որն է այստեղ տարբերությունը։ Ծիսակարգի և կանոնակարգի խնդիր է։ Այ տեսեք, Էջմիածնի կաթողիկոս կոչվում ամենայն հայոց։ Ինչու, որովհետև նա հայությունից դուրս է մղում բոլոր այն հայերին, ովքեր Էջմիածնի հպատակ չեն։ Անգամ քրիստոնյա են, բայց կաթոլիկ են, քաղկեդոնական են, միևնույնն է, հայ չեն համարում, և որովհետև ինքը ինքնակոչ կերպով այս հաստատությունը եկեղեցին իր փեշի տակ է առել հայության մի հատված, և դա համարում է ամբողջ հայություն, և կաթողիկոս ինքնակոչ կերպով կոչվում է ամենայն հայոց կաթողիկոս։ Մենք գիտենք, որ իրականում ամենևին այդպես չէ, բայց այստեղ զուտ մոտեցման խնդիր է։ Տվյալ իրավիճակում այդ հոտից դուրս հայություն չի ճանաչում եկեղեցին։ Եվ սա իր պաշտոնական գաղափարախոսությունն է։ Եկեք համաձայնենք, որ այնքան էլ չի բխում այս դրույթը բնիկ ազգերի, բնիկ ժողովրդների արժեհամակարգի դրույթներից։ Տվյալ իրավիճակում բազմահազարամյա պատմություն ունեցող հայությունը մեր եկեղեցու կանոնակարգով վերածվել է ընդամենը կրոնական համայնքի, ինչպես իրենք են ասում հոտի, ավելի վիրավորական շեշտադրումով։ Սա ամենևին բնիկ, տեղաբնակ ժողովրդի կենսակերպ չէ, կենսակերպից բխող դրույթ չէ։ Որն է տարբերություն, իսկ Քաղկեդոնիկ եկեղեցին ինչ է։ Այդ տեսեք, մեր մոտ ինչու կաթողիկոսները և եկեղեցին շարունակ պայքարել են ազգային պետականության դեմ, հենց նրան պատճառով, որպեսզի իրենք առաջնորդեն հայությանը։ Պետություն չունենալու պարագայում եկեղեցին կարող էր ստանձնել առաջնորդի դերակատարությունը։ Լավ թե վատ, բայց իրանք են ստանձնում։ Իսկ քաղկեդոնական եկեղեցում այդպես չէ։ Քաղկեդոնիկ եկեղեցու գլուխ կաղնած չէ պատրիարքը։ Քաղկեդոնիկ եկեղեցու գլուխ կանգնած է տեղի իշխանը, արքան, տիրակալը։ Ասենք, վրաց Բագրատունի արքաները համարվել են վրաց եկեղեցու ղեկավարները, առաջնորդները, ապա նոր իրենց պատրիարքը, նույնը ռուս ուղափար եկեղեցում է եղել։ Այսինքն, այս իրավիճակում եկեղեցին ծառայում է ազգին և պետությանը։ Մեր մոտ հակառակն է, եկեղեցին ցանկանում է ազգին և պետությանը դնել իր ծառայության տակ, ինչպես մեր օրերում է 21-րդ դարում։ Ահա էական տարբերությունը, և ահա թե ինչու այդպես խորշում էր մեր եկեղեցին Քաղկեդոնի ժողովից և առհասարակ քաղկեդոնականությունից, չնայած պիտի նշեմ, որ շատ հաճախ մենք մանավանդ քամահրանքով, քմծիծաղով ենք վերաբերվում վրացիներին, ինչը թե նրանք ժամանակին առաքելադավան էին, նրանց եկեղեցինը ստորադաս էր հայ առաքելական եկեղեցուց և վրաց կաթողիկոսի նշանակում էր հայոց կաթողիկոսը, բայց խելքի եկան և վրացիները մի գեղեցիկոր 7-րդ դարում որոշեցին, որ իրանք այլևս առաքելադավան չեն, հիմնեցին իրենց եկեղեցին և մենք ունենք ուրացող վրացի։ Միջնադարում ունեն վրաց թագավորներ, ովքեր անգամ իսլամ են ընդունել։ Իսլամ են ընդունել, բայց պահպանել են արքայական իշխանությունը, իրանց պետության ամբողջականությունը և գոնե ներքին լայն ինքնավարությունը, ներքին անկախությունը։ Եվ արդյունքում մենք տեսնում ենք վրաց
թագավորությունը չէ 1801 թվականն եկավ, մինչև 1801 թվականը, որ կործանվեց ռուսական կայսերապաշտական այդ քաղաքականության արդյունքում, որ ի դեպ նպաստեց դարձալ Էջմիածինը հայ առաքելական եկեղեցին, վրաց թագավորության կործանման մասին է խոսքը։ Եվ մենք համահրանքով ու ծիծաղով ենք ասում ուրացող վրացին, ի դեպ մի քանի անգամ պաշտոնապես հայ առաքելական եկեղեցին ինքը իր շահից դրդված քաղկեդոնականություն է ընդունել։ Գրեթե ամբողջ 700 դարը մենք քաղկեդոնական ենք եղել։ Եվս 574 թվականին պաշտոնապես դեռ մինչև 700 դարը քաղկեդոնականություն ենք ընդունել, մի քանի անգամ պաշտոնապես կաթոլիկություն ենք ընդունել։ Այդ փաստերի մասին, որ ոչ ոք չի խոսում պատմագետներից, ոչ ոք չի բարձրաձայնում, հոգևորականությունը բնականաբար ժխտում է, բայց առկա փաստերը իհարկե դժվար, կասեմ անհնարին է ժխտել, վախթոշ այդ ամենը դառնում են ուսումնասիրողի սեփականությունը և ջրերես են դուրս գալիս։ Ահա 451 թվականի խորհուրդը առհասարակ ոչ թե ոչ միայն քրիստոնյա, այլ առհասարակ աշխարհի համար առանձնանում է քաղկեդոնական եկեղեցին, որը ազգային եկեղեցի է, դարձյալ ծիսակարգը կատարում է ազգային լեզվով, և միանշանակ այդ եկեղեցին ծառում էր ազգին և պետությանը։ Այլ էր մեր պարագայում, որի անդրադարձը մենք տեսանք 451 թվականի իրադարձություններում։ Ինչ կատարվեց։ Նախ 451-ը կարևորագույն իրադարձություն էր նաև նրանով, որ սա առաջի կրոնական պատերազմն էր աշխարհում։ Եվ ինքը ուղեցույց դրոշ ծառայեց հայության հետագա ճակատագրի ուղղորդելու համար, ոչ միայն քաղաքական առումով, այլ նաև ուղղակի հոգեկերտվածքի առումով, այտեսեք Վասակ անունը դարձավ դավաճանի հովահոմանիշ, Վարդան անունը դարձավ հերոսի կերպար, լուսապրսակով ուծված։ Մենք դեռ կտեսնենք իրական դավաճանը որտեղ է թաքնված, ով է իրական հերոսը, կամ ինչ արժեքներ էին կրում այդ կարծեցյալ դավաճանները և հերոսները։ Ամեն ինչը սկսեց նայց, որ 449 թվականին Պարսից Արքունիկը Հայաստան է գործողում մի պաշտոնյա, ով աշխարագիր է անցկացնում, սովորական մարդահամար։ Բնականաբար ոչ միայն մարդկանց է հաշվառում, այլ նաև ռեսուրսները, նյութական ռեսուրսները, ով ինչ է տիրապետում և այլն և այլն, բնականաբար նորմալ երևույթ է, և ցանկացած պետության մեջ գոնե 10 տարին մեկ նման բան լինում է, և ոչ ոք չի կարող դատապարտել Պարսից Արքունիկուին, ինչը թե նա Հայաստան է գործուղել մի պաշտոնյայի, ով աշխարագիր է անցկացրել։ Բայց արդեն աշխարագիր անցկացնելուն հետևում է հաջորդ քայլը։ Պարսից Արքունիկը փոխում է իր հարկային քաղաքականությունը հայության նկատմամբ, այսինքն ոչ թե հայության նկատմամբ, այլ հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, մինչև այդ եկեղեցին ապահարկ էր, և հանկարծ մի գեղեցիկոր հրաման է իջնում, որ եկեղեցին պիտի հարկատու լինի պետությանը։ Ասացեք, խնդրեմ, իսկ ինչու ոչ, ցանկացած ոք, ով պետական պաշտոնյա է, պիտի հենց այդպես էլ աներ։ Հայաստանում 5-րդ դարի կեսերին չկար գետ մեկ ֆեոդալ, գետ մեկ իշխանական տո, որ այնքան հարուստ լիներ, այնքան մեծ կալվածքներ ունենար, որքան հայ առաքելական եկեղեցին ուներ։ Ինչու պիտի ապահարկ լիներ։ Իդեպես որ էլ եկեղեցին ապահարկ է։ Բանվորից մինչև գիտնական հարկ են վճարում, եկեղեցին չի վճարում։ Գյուղացուց մինչև գիտնական զինապարտ են, հոգևորականը զինապարտ չէ, եթե անգամ ծառայում է բանակում, սահմանապահ զինվորից կրկնակի շատ վարձատրվում է։ Տեսնում եք, որ կրոնապետությունը չի վերջացել Հայաստանում,
Եվ այսպես առաջին քայլը, որ Պարսից արքունիք արեց, դա հարկադրելն էր հայ եկեղեցուն, որը բնականաբար դժգոհություններ է առաջացնում, ապա երկրորդ քայլով հանկարծ Պարսից հասկերտ երկրորդ արքան որոշում է հայրին դարձի բերել քրիստոնությունից, մոլորությունից եւ առաջարկում է, որ հայերը ուրանան քրիստոնությունը։ Իդեպ ստեղ մի շատ կարևոր հանգամանք։ Այս դեպքերի մասին մանրամասն գրել է ականատես պատմիչը Եղիշեն, Վասն Վարդանի եւ Հայոց պատերազմի աշխատության մեջ, իդեպ ամենաշատ բազմացված տպագրված աշխատությունն է։ Թարգմանվել է բազում լեզուներով եւ վերջին 200 տարիներին 35 անգամ վերահրատարակվել է։ Եվ այստեղ քննարկելով Եղիշեի Մատյանը, իդեպ հետագայում նաեւ Փարպեցին է անդրադարձել Ղազար Փարպեցի պատմիչը, այնպես էլ մինչև վերջ պարչի, թե ինչ էր Պարսից արքայի ուզածը։ Նա առաջարկում էր, որ հայերը ուրանան քրիստոնությունը եւ ընդունեն զրադաշտություն, ինչ որ պարսկական պարսիկների կրոնն էր, թե ուրանան քրիստոնությունը, վերադառնան իրենց նախկին դավանանքին, ազգային դավանանքին, այն ինչ որ հարիր էր բնիկ ժողովրդին։ Շատ ավելի հավանական է, որ Պարսից արքան առաջարկում էր հայրին վերադառնալ հեթանոսության, իրենց ազգային դավանանքին։ Այստեղ որոշակի հակասություն կա ուղղակի Պարսի Եղիշեի Մատյանից, բայց եւ այնպես ինչու հավանական է երկրորդ տարբերակը, որովհետեւ նախ մի քանի անգամ շեշտվում է հեթանոսների բազմությունը, անգամ ճակատամարտի ժամանակ, ճակատամարտի նկարագրության ժամանակ Եղիշեն շառունակ շեշտում է հեթանոսների բազմությունը, չի ասում պարսկական զորքը եւ այլն։ Նաեւ քանի որ հայերը պաշտոնապես երբևիցե զրադաշտական չեն եղել, իսկ այդ կրոնը ինքը իրան մտավ, իրանում պաշտոնական պետական կրոն դարձավ միայն 226 թվականին, ինքը որոյցե իրավական կամ ավանդական հիմնավորում հասկերտ ուղակի չուներ հային զրադաշտական սարքելու։ Պետք է որ նա շատ ավելի հակված լիներ հայ ուղակի վերադարձնել իր նախկին դավանանքին, ազգային արժեհամակարգին։ Ինչևիցե, բայց սա այնքան էական չէ այս պահին։ Անցնենք առաջ։ Ահավասիկ Պարսից արքան առաջարկում է հավատափոխություն եւ Պարսից արքային պատասխանելու համար Արտաշատում հրավիրվում է մեծ ժողով, որին մասնակցում են թե աշխարհի գործիչներ, թե հոգևորականներ, որին մասնակցում են 18 բարձրաստիճան հոգևորական եւ այդքան էլ իշխաններ, նախարարներ։ Բայց պատասխան նամակը երբ գրվում է Պարսից արքունիքին, գրվում է հոգևորականների ձեռքով, բնականաբար մերժվում է Պարսից արքունիքի առաջարկը, ավելին իրանք իրենց պատասխանի մեջ նախ նշում են, որ եթե Պարսից արքան կթողնի հայերին իրենց դավանանքում, նրանք երկրի վրա այլևս ուրիշ տեր չեն որոնի, քան Պարսից արքանը։ Երկնքում մեր տերը կլինի Հիսուսը, երկրի վրա Պարսից թագավորը, հասկերտը։ Այս բանաձևներ, բայց եւ այնպես չդիմանալով գայթակղությանը, հայ եկեղեցականները նաեւ անցնելով չափը, ուղղակի ծաղրու ծանակի են ենթարկում Պարսից պետական կրոնը։ Ինչ պիտի հետևեր սրան։ Պիտի հայոց երկրի պատասխանատուներին արքունիքը կանչեր դատի, պատասխան տալու։ Եվ բնականաբար կանչում է հայոց իշխաններին, այդ իզբոն կանչված հրավիրվածների մեջ, որոյցը հոգևորական չկա։ Այստեղ տեղին է նշել, ովքեր էին հայոց իշխանները։ Երկու անձի մասին պիտի խոսենք, նախ հայոց զորքերի սպարապետ Վարդան Մամիկոնյան, ով էր նա։ 60 անձ մարդ, ով իր դիրքին, պաշտոնին հասել էր ոչ թե
իր քաջության, չնայած ինքը շատ քաջ էր, բավականին քաջ էր, բայց գոնե մինչև 451 թիվը առիթ չի ունեցել ինչ որ մեծ ճակատամարտերում հաղթանակներ կերտելու, այսինքն այդ դիրքին հասել էր ոչ թե իր քաջության շնորհիվ, այլ միմիայն նրա շնորհիվ, որ ինքը թորն էր հայոց կաթողիկոս Սահակ Պարթևի։ Գիտենք, որ Սահակ Պարթևը վերջինն էր Պարթևների տոհմում, վերջին կաթողիկոսն էր Գրիգոր Լուսավորչի տոհմից, և նրանից հետո տոհմում արեց, որովհետև Սահակ կաթողիկոսը արու զավակ չուներ։ Նրա դուստր Սահականուշը ամուսնացել էր Վարդան Մամիկոնյանի հոր համազասպի հետ, ծնվել էր Վարդանը, և այդ դրա շնորհիվ Վարդանը սպարապետը հասել էր բարձր դիրքի հայոց արքունիքում, հենց կաթողիկոսի իր պապի ջանքերով, այլ նաև հասել էր սպարապետության, մասին չենթակցում անգամ պատմիչները նշելով, և նաև մեծ հարստության, բնականաբար կաթողիկոսի տան Պարթևների տոհմի այդ ամբողջ կալվածները անցել են Մամիկոնյաններին։ Իսկ ովքեր են Մամիկոնյանները, ոչ տոհմիկ, ոչ բնիկ հայ նախարարներ, ովքեր հայոց երկրում հաստատվեցին նենգության և դավաճանության արդյունքում, դավաճանաբար, սրակոտոր անելով քրիստոնության դեմ պայքարող այն հայոց սրկունիների քրմական տոհմին, նենգությամբ սողոսկելով այնտեղ, սպանելով նրանց և տեր դառնալով տարոնին, տարոն Տուրուբերանին, ոչ բնիկ նախարարական տոհ։ Իդեպ, հետագայում, երբ Հայաստանում այս իշխանական տոհմերը բաժանվեցին երկու մասի, ինչն է հետաքրքիր, Վարդանի կողքը կաղնած էին դարձյալ այնպիսի իշխաններ նախարներ, ովքեր բնիկ չէին մեր երկրում, ասենք Ամատունիները։ Վահան Ամատունին պաշտոնակթող հազարապետ, որ Վարդանի աջ ձեռքն էր։ Գիտենք, որ Ամատունիները բնիկ չեն, ծագումով հայեր չեն, կամ սարականները, ևս ոչ բնիկ մեկ տոհ։ Իդեպ, այս տոհմերը բազմիցս աչքի են ընկել քաջությամբ, բայց որպես կանոն իրենց քաջությունը գործածել են ոչ թե հանուն հայոց ազգի և պետականության, այլ միայն հայ եկեղեցու համար։ Վարդանի կողմը կային իհարկե կանած մեր բնիկ նախարարական տներից Բագրատունիները, օրինակ, բայց եւ այնպես հետագայում, երբ այդ բաժանումը եղավ, շատ ավելի ծանրակշիռ էր ազգային թևը, վասակի թևը, Սյունաստոհմներ, Խորխորունիներն էին։ Իսկ ով էր Վասակ Սյունին? Հայոց և վրաց մարսպան, հաստացի փոխարքան, Պարսից արքունիքը իր իշխանությունը Հայաստանում իրականացնում էր Վասակ Սյունու միջոցով, քաջ և առաքինի իշխան, պատմիչները դեռևս մինչև անդրադառնալը 451 թվականի իրադարձություններին խոսելով Վասակի մասին, շեշտում են նրա առաքինությունը, նրա դրվատելի կողմերը, քաջություն, ասելով, որ նվիրյալ, հպարտ, վսեմ, և անգամ Վասակը այն իշխանն էր, որ Մեսրոպ Մաշտոցին Վաղարշապատ մայրաքաղաքից ուղղակի անգամ ուժի զորով հանեց և տարավ, որ առաջին դպրոցները Սյունած աշխարհում պիտի բացի։ Եվ խոսելով Վասակի առաքինությունների մասին, մի ով բանի, որ միայն նշում են, որ նա վատ է վարվում, ասելով, որ գիշերները խնջիկները կազմակերպում և հեթանոսաբար պարում, որպեսի լավ պատկերացրեքում մասին է խոսքը, մի փոքրիկ հատված Վասակի կյանքից, երբ նա պատանդ էր Պարսից արքունիքում Տիզբոնում, մի որ մոտենում է նրան Պարսից հազարապետը և հայտնում, ասում ուրախալի լուր, Պարսից արքան որոշել է, որ Սյունաս տանուտիրությունը և իշխանությունը քեզ պիտի հանձնի, և հայրենանվեր, խրողտ, ինչու չէ նաև գոռոզ այս իշխանը, պատասխանում է, ասում է, Պարսից արքան չէ, որ պիտի Սյունաս տունը ինձ հանձնի, այն ինձ է պատկանում իմ արյան կանչով, արյան իրավունքով, ահա տեսեք, հայրենատեր իշխանը ով է, բնիկ
երկրի տերը ով է, բնիկ, տոհմիկ, արժանապատիվ, արժեհամակարգ ունեցողը ով է, ում հայ եկեղեցին խարանեց որպես դավաճան, ինչու դար կտեսնենք։ Իշխանները գնում են Տիզբոն, դա Դատաստան, վերջո Պարսից արքան բոլորին նետում է զնդան, դնելով պայման կամ պիտի ընդունեն, հրաժարվեն քրիստոնությունից կամ նահատակվեն անուն քրիստոնության։ Տեղում անմիջապես ծագում է ապստամբության բարձրացնելու խնդիրը։ Իդեպ, այնքան էլ այդպես չէ, թե տեղում ծագեց, որից է նման մեջ շարժում, մեկ րոպեն չի որոշում և վարվում, և դեռ ինչպես հետո երկրորդ վերջին է դատի ժամանակ մեր հոգևորականները ինչպես մատնեցին Վասակսյունուն, դեռ ցույց կտանք, որ Վասակը դեռևս տարիներ շարունակ մտորել է, որ նա պիտի ապստամբեցնի Հայոց երկիրը և վերականգնի Հայոց թագավորությունը։ Այսինքն, եթե ոմանք այս իշխանների ստեղում արդեն հարկադրաբար այլ երկ չունեցան ապստամբության դրոշ բարձրացրեցին, Վասակը արդեն դրան երկար ժամանակ նախապատրաստվում էր։ Եվ բոլորը այստեղ համաձայն են կեղծ ուրացության, որ ազատվեն զնդանից և հասնեն հայրենիք և սուր վերցնեն Պարսից դեմ բացառությամբ մեկ մարդու, սպարապետ Վարդան Մամիկոնյանի, ով հրաժարվում է թեկուզ և կեղծ ուրանալ քրիստոնությունը։ Եվ վերջո համոզում են նրան հետևյալ խոսքերով, ինչը դու Հիսուսի առաքյալ Պետրոսից շատ ավելին ես, նկատի ունենալով, որ Հիսուսին կալանելու այդ գիշերը Պետրոսը 3 անգամ ուրացավ իր տիրոջը Հիսուսին։ Վերջո Վարդանին էլ համոզում են, նա էլ կեղծ ուրանում է քրիստոնությունը և ահա Պարսից զորքի մոգերի մոգպետների հետ մեկտեղ հայ իշխանները վերադառնում են Հայաստան։ Եվ առաջին բախումը պարսիկների հետ հենց սահմանագլխին է լինում Հեր և Զարեհավան այդ գավառների մատուցներ, որտեղ Պարսից զորքը կոտորվում է, մոգերին կոտորում են և հայտարարում բացեի բաց ապստամբության մասին։ Եվ ինչ է կատարվում էստեղ։ Ի պաշտոն է, ապստամբությունը պիտի ղեկավարեր ով, զորքերի սպարապետը, զորավարը, Վարդան Մամիկոնյանը, որովհետև զորքը նախ իրեն է ենթարկում, ապա և հենց իր պարտականությունն է, իր պարտավորությունն է առաջնորդել զորքը հանուն հայրենիքի, առաջնորդել իմարդ։ Բայց այստեղ մի շատ կարևոր կետ, որ մեր պատմաբանները այնքան էլ չեն ուսցիրում այս մասին խոսել, ջուր լցնելով եկեղեցականների ջրաղացին, դե իհարկե անլուրջ է անգամ մեջ բերել Դերենիկ Դեմիրճյանի Վարդանանք պատմավեպը։ Վարդանը, որ պարտավոր էր ի պաշտոն է առաջնորդել ապստամբությունը, հավաքում է իր ընտանիքը, ինչքը գանձերը և ճողոպրում Հայաստանից, փախչում Հայաստանից, սպարապետը, հերոսը, այն Վարդանը ու մազգը հերոս է համարում։ Եվ ոնց որ ներկայացնում է դեպքերի ականատես մասնակից պատմիչը Եղիշեն, ասում է, Սյունաստեր Վասակը մարդիկ ուղարկեց Վարդանի հետևից, հասան արդեն հռոմեական մասում Հայաստանի, բյուզանդական հատվածում և ստիպեց նրան հետ դառնալ Հայաստան։ Ուղղակի ստիպեց հետ դառնալ Հայաստան։ Դավաճանը, ինչպես ներկայացնում են եկեղեցականները Վասակին, ստիպել է հերոսին, որ նա չփախչի, հետ դառնա Հայաստան սուր ճոճի, թեկուզ իր կրոնի համար։ Անհեթեթ է, չէ՞, դավաճանի և հերոսի այս դերակատարությունները այստեղ։ Հիմա այստեղ տեսնում ենք, ով է տոհմիկ հայ, ով է կրում բնիկ ժողովրդի, բնիկ ազգի արժեհամակարգը, Վասակը թե Վարդանը, իհարկե Վասակը, ով տոհմիկ էր և իր երկրի համար պատրաստ էր կռվել, իսկ Վարդանը, որ անտոհմիկ էր, բնիկ չէր, է որտեղ տուն սարքի են տեղել իր հայրենիքը կլինի, որտեղ խաչ տնկի դրատակ ինքը պատրաստ է հերոսանար, ճողոպրեց Հայաստանից վախկոտի պես։
վասակը նրան վերադարձրեց։ Իդեպ մի շատ կարևոր հանգամանք։ Ինչ է կարծում Պարսից Արքունիքում, չէ՞ ինչ անաչում Վասակին եւ Վարդանին։ Պարսից Արքունիքում էլ շատ լավ գիտեին ով է Վարդանը, որ նա իսկապես կարող է փախչել, որ նա ի վիճակի չէ ընդդիմանալ Պարսից զորությանը։ Ցանկացած մեկը Պարսից արքայի փոխարեն պատանդներ կվերցներ այն իշխանից, ումից վախենում էր, ումից զգուշանում էր։ Իսկ Պարսից արքան ումից վերցրեց պատանդներ։ Վասակ Սյունած իշխանի, հայոց մարսպանի երկու զավակներին, որևիցե մեկ Մամիկոնյանի նա պատանդ չվերցրեց։ Ինչու՞։ Մեկ պարս պատճառով։ Հասկերտը լավ էր ճանաչում ով է Վասակը, ով է Վարդանը։ Վարդանին վերադարձնում են, հավաքվում է դարձալ հայոց ավականին, նաև հոգևորականությունը, և որոշում, որ պիտի ապստամբեն։ Իդեպ այստեղ էլ Վարդանը դարձյալ չի ուզում ապստամբել, վախենում է։ Նա պայման է դնում, կապստամբի, եթե Վասակ Սյունած իշխանը, որպես հայոց մարսպան, հրավիրի օգնության շրջակա ազգերին, բնականաբար առաջին հերթին արևմտյան քրիստոնյա հարևանին, Բյուզանդիային։ Ով էր Բյուզանդիայում գահակալը, բյուզանդական կայսրը։ Իշխում էր Թեոդոսը, ով էր իրականում ինքը, ես փոքրիկ մեջ բերում անեմ Եղիշեից, կարդամ, ուղղակի։ Իսկ երանելի Թեոդոս կայսրը, որովհետև խաղաղասեր քրիստոնյա մարդ էր, չկամեցավ նրա դեմ պատերազմի դուրս գալ, խոսքը Հասկերտի դեմ, Պարսից դեմ, այլ Անատոլ անունով մի մարդու, որ արևելքի նրա սպարապետն էր, շատ գանձերով նրա մոտ ուղարկեց, հարգ վճարեց պարսիկներին, այլ կերպ ասաց, և բռնեց նրա ձեռքը, տվեց այն պարսիկ մարդկանց, որոնք քրիստոնյա լինելու պատճառով փախել էին և գտնվում էին կայսեր քաղաքում։ Այսինքն Բյուզանդիայի գահին այնպիսի ողորմելի մեկն էր, ով համ հարկեր վճարեց Պարսից արքային, չցանկենալով պատերազմել, համ Պարսկաստանից փախած քրիստոնյաներին բռնեց և վերադարձրեց Պարսից արքային։ Ահա տեսեք, թե ում վրա էր քաչ առաքինի զորեղ սպարապետ Վարդան Մամիկոնյանի հույսը։ Կազմում է ուխտ։ Իդեպ այս կարճ ժամանակահատվածը, որը հավանաբար ամիսներ ա տևել, եզակի երանելի ժամանակաշրջան էր, որտեղ եկեղեցու և ազգի շահերը համընկնում են։ Ուղղակի անհրաժեշտ է նախ և առաջ թոթափել Պարսից լուծը, ստեղծել անկախ պետություն, ապա դրանից հետո այդ հարաբերությունները կարելի է նաև կարգավորել։ Բայց ցավոք սրտի շատ կարճ ժամանակ տևեց, որովհետև երբ կազմում է ուխտը, անմիջապես զգացում է տարբերությունը եկեղեցու և Վասակի նպատակների։ Վասակով վաղուց մտածում էր հայքը ապստամբեցնել և անկախեցնել, ազգային թագավորությունը ստեղծել իր իսկ գլխավորությամբ, ինչու բնավ չէր մտնում եկեղեցու ծրագրերի մեջ, եկեղեցուն ձեռնտու էր, որ Հայաստանը լինի հպատակ օտարին, ինչպես առաջին նամակում էր, եթե դու մեզ թողնես մեր հավատքին, տեսեք, եկեղեցու պատասխանը հոգևորականության, կաթողիկոսի պատասխանը Պարսից արքային, եթե դու թողնես մեզ մեր հավատին, մենք ես երկրի վրա ուրիշ տեր չենք որոնի, քեզնից բացի։ Եկեղեցու ծրագրերի մեջ ամենևին չկար ազգային պետության ստեղծելը, նա դեմ էր դրան։ Ահա թե ով պառակտեց շարժումը, երբ եկեղեցին տեսա, որ Վասակը գնում է ազգային անկախության, թագավորության, և նա իրավ իզորու է դրան հասնել է սպարագայում, եկեղեցին մի խնդիր դրեց։ Ամեն կերպ խանգարել ազգային պետության ծնունդը։ Չէլ թաքցնում սա Եղիշեն, իդեպ, բայց ես մասին վերջում դեռ։
Եվ ինչ արեց, բարակ տվեց, Պարսից դեմ ապստամբել են երկու տարբեր ուժեր, ազգային ուժերը Վասակ Սյունու գլխավորությամբ, ովքեր ուզում են հայոց պետության վերածնունդը, և եկեղեցին, ով ուզում է, որ մենք մնանք Պարսից տիրակալության տակ, բայց լինենք քրիստոնյա, և Վարդան Մամիկոնյանը բնականաբար դառնում է եկեղեցու ձեռքին մի խաղալիք, գործիք. Այս պարակտում եղավ այն բանից հետո, տեսեք, երբ Պարսից մի բանակ պատժիչ ջոկատ աղվանքի կողմից փորձում է թափանցել Հայաստան, Սեբուխտ զորավարի հրամանատարությամբ, դա 450 թվականներ, Վարդան Մամիկոնյանին Վասակը ուղարկում է Սեբուխտի դեմ և խաղխաղի ճակատամարտում Վարդանը գլխովին ջախջախում է պարսկական այս զորաբանակը։ Ապա Վասակ Սյունին Վարդանին կարգադրում է, որ քանդի ճորապահակը, այսինքն Հյուսիսային Կովկասի այդ լեռնանցքները պահպանող ամրությունները, որպիսի հոները Հյուսիսային Կովկասից ազատ ներխուժեն Կովկասյան տարածաշրջան և ասպատակեն Պարսից տիրույթները։ Սա նշանակում է, որ Վասակ իրավ ժամանակին ոչ միայն նախագծել է շարժումը, այլ անգամ կոնկրետ գործում քայլեր է կատարել այս ուղությամբ։ Վարդանը այս հանձնարարությունները կատարում և հենց այս ժամանակ, բախտորոշ ժամանակ, Պարսից Արքունիքը հասկանալով, որ շատ ավելին է կորցնում, ստիպված էր գնալ կոմպրոմիսի։ Պարսից հազարապետը գալիս է հայոց երկրի սահմաններ, շատ իրեղ եք, Հայաստան չի մտնում սահմաններ, հրավիրում իր մոտ Վասակ Սյունուն բանակցությունների։ Արդյունքում Արքունիքը, հասկերտը հրաժարվում է հավատուրացության պահանջից, այլ կերպ ասած հայեր, ում ուզում եք պաշտեք, ում ուզում եք դավանեք, ուզում եք քրիստոնյա մնաք, մնացեք քրիստոնյա։ Երկրորդ կետի մասին, որը պարզ չի գրում Եղիշեն, նոր միայն վերջում, ամենավերջում, շատ թափացիկ ակնարկով է խոսում, այն էր, որ Պարսից Արքունիքը պատրաստ է ճանաչել հայոց անկախությունը, Վասակ Սյունու թագավորությունը։ Միայն Հայաստանը մնա իրեն դաշնակից, որովհետև Պարսկաստանի դեմ ապստամբած պարսիկներին հաղթած Հայաստանը, բնականաբար պարսիկների թշնամի Հայաստանը, ուժերի հարաբերություն արևելքում կտրուկ կերպով փոխում է հոգուտ Բյուզանդիայի։ Իսկ դա նշանակում է, որ Պարսկաստանը կորցնում է իր ամբողջ անդրեփրատյան տիրույթները, որովհետև հայերը դաշնակցելով Բյուզանդիայի հետ, երկու կողմից հարվածելով Պարսկաստանին, ուղղակի Պարսկաստան շատ նեղդրության մեջ կդնեին։ Բնականաբար Պարսից արքան պատրաստ էր այս զիջմանը։ Ի վերջո իր համար էական տարբերություն չկար, Հայաստանը, եթե իրեն դաշնակից է, Հայաստանում լինի մարսպան, թե արքա։ Եվ նույնը Հայաստանը իրեն դաշնակից է։ Եվ նա գնաց այդ զիջմանը, որից հետո բնականաբար եկեղեցին պիտի պառակտեր շարժումը և ամենա սարսափելի, ամենա այլանդակ քայլերով ինչ արեց։ Քանի դեռ Վասակը երկրի հարավում բանակցություններ էր, Վարդանը վերադառնում է հայոց միջնաշխարհ։ Եվ ինչպես Եղիշեն է նշում, Վարդանը սպարապետը իր զորքով արշավում է ինչ է կարծում ուր, Սյունիք, Սյունացի երկիր։ Եվ այնպիսի, չեմ զլան այս բառը ասել, անասնական հրճվանքով է նկարագրում այն վայրենությունը, բարբարոսությունը, որը արել է Վարդան Մամիկոնյանը Սյունիքում։ Սպանել, կոտորել, սրիճարակ դարձնել հայերին, ինչ է թե նա Սյունեցի է, ինչ է թե նա Վասակ Սյունեցու ենթական և ստորադասն է։ Պատկերացնում եք, ասենք, պատկերացրեք իրավիճակ և որոյց է մեկը Համիդյան կոտորացների մասին նման կերպ խոսա, Փարաբանի Համիդին, որ նա չգիտեմ, Սասունում 30,000 հայ է սպանել։ Եղիշեն Փարաբանում է ազգի հերոս պարծանք չգիտեմ Վարդանին, որ նա Սյունիքում հազարավոր հայերի է սպանել, չխնայելով կանանց երեխաներին ծերերին։
Հաձես Վարդանի հերոսության եւս մեկ արտահայտություն։ Ուելի Հայաստանը սկսում է քաղաքացիական պատերազմ։ Բնականաբար Վասակը պիտի պաշտպաներ իր տիրույթները Վարդանի եւ եկեղեցականների հարձակումներից։ Արդեն Վասակին ինչ էր մնում ճնշել այս ելույթները եւ կարողանալ գործը հասցնել իր տրամաբանական ավարտին։ Հայոց թագավորությունը հրճակել, հայոց անկախությունը հրճակել, ինչը ցանկացած բնիկ ազգի երազանքն է իր պատմական հայրենիքում ունենալ ազգային պետականություն։ Եվ Վասակը շատ մոտ էր դրան։ Եվ կարող էր դրան հասնել իհարկե, բայց գործը խափանվեց։ Եկեղեցին եւ Վարդանանք տեսնելով, որ չեն կարող զորքով դիմագրավել, իսկ Վարդանի ձեռքին շատ քիչ ուժեր կային, մենակ այն նախարներ, ովքեր որ Վարդան Մամիկոնյանի կողքն էին կանգնած, բացենք զորանամակը, այդ հրաշալի փաստաթուղթը Միջնադարյան, որտեղ նշված է նախարներ ինչքան զորք կարող էին տրամադրել։ Միայն Սյունաստունը հայոց բանակին տվել է 19,800 զինվոր։ Այսինքն մենակ Վասակը շատ ավելի զորք ուներ, քան Վարդանանք բոլորը միասին իրենց իշխանական զորքերով։ Եվ այստեղ հետաքրքիր է, գիտեք, ավարայրի ճակատամարտի նկարագրությունը։ Նախ ես այնքան էլ չեմ հավատում, որ նման ճակատամարտ եղել է։ Ի սկզբանե ասեմ, որ այս պատերազմը մի քիչ ուրճացված է ներկայացված եւ ամենևին էլ համաժողովրդական բնույթ չի կրել։ Նախ Հայաստանի զգալի մասը, գոնե 1/5 մասը, որ բյուզանդական տիրակալության տակ էր, շարժման չի մասնակցել։ Մենք տեսանք, որ հայ նախարարների բնիկ տոհմիկ նախարարների մի հսկա մասը Վասակի կողմնակիցներ, այսինքն շարժմանը չի մասնակցել արդեն երկրորդ փուլում։ Եվ վերջապես հենց Եղիշենը գրում, որ Վարդանի բանակ ուղակի այստեղից այնտեղից հավաքված ստիպողաբար բերած գյուղացիներից էր բաղկացած։ Ասում է, երբ ավարայրի դաշտում շեփորները հնչեցին, անգամ մինչև այդ գիշերը արդեն բանակի միստվար հատվածը թողել փախել էր։ Բայց եթե անգամ հավատանք Եղիշեին, էլի աբսուրդի մեջ են մտնում։ Տեսեք, Վարդանը ուներ 66,000 զորք, որ կանգնած էր աշխարհի ամենազորեղ բանակի դեմ։ Ասում է, Պարսի զորքը 3 անգամ շատ էր, մոտ 200,000, այսինքն։ Ստացվում է 66,000, հիմնականում գերանդյավոր գյուղացիների բազմությունը կանգնած էր աշխարհի ամենազոր բանակի դեմ։ Եվ ամբողջ օրը ճակատամարտի ընթացքում 3,500-ից ավել զոհ տալիս են պարսիկները, 1,600 զոհ հայեր ընդամենը։ Այսինքն 270,000 զինվոր իրար են բախվում ամբողջ օրը եւ ընդամենը 5,000 զոհ ալինում։ Ծիծաղելի թիվ է, ծիծաղելի թվաբանությունը։ Մենք գիտենք նման հզոր ճակատամարտեր, տասնյակ հազարավոր զոհեր են եղել։ Նույն ծիրավի ճակատամարտ, գանձակի ճակատամարտ, ոչ վաղ անցյալում եղած եւ այլն, տասնյակ հազարավոր զոհեր, այն էլ ճակատամարտի նման ընթացքի պարագայում։ Սա արդեն իսկ հետևում է, որ այս ընթացքը հորինվածք է Եղիշեի կողմից, գոնե իր պատմության վերջին հատվածը, ճակատամարտի հատվածը անհեթեթ հորինվածք է։ Վարդանը չէր կարող նախ այդքան զորք հավաքել, եթե անգամ հավաքելը փորձենք հավատալ Եղիշեին եւ առաջ շարժվենք։ Ինչ է կատարվում։ Ինչպես Վարդանը հասավ Պարսից սահմանագլուխ։ Ինչը։ Նախահարցակ էր լինում պարսիկների հետ դեմ, թիկունքում թողնելով վասակյաններին։ Չի կարող լինել։ Բայց եթե անգամ եղել է, եթե անգամ ճակատամարտ է եղել, տեսեք ինչ է կատարվում։ Ասում է, որ ամբողջ եկեղեցին իր ղևոնդյան այդ քարոզիչներով, կաթողիկոսով եւ այլն գտնվում են ավարայրի դաշտում, ամբողջ գիշեր մկրտում են ժողովրդին, հիշեք, մկրտում են։ Այսինքն չմկրտված մարդիկ կային 5-րդ դարում, չեմ հավատում, սուտ է։
Ընդամենը սրանից 7 տարի առաջ էս ավարայրի դեպքերից եղել է Շահապիվանի եկեղեցական ժողովը, որի արձանագրությունից պարզվում է, որ չէր կարող լինել չմկրտված հայ ուղղակի։ Ճակատխարանում էին շիկացած երկաթով, աղվեսակեր դրոշով, կտրում ոտքերի հետևի ջլերը, մինչ այդ զրկում ծնողական իրավունքից ունե զրկում և գցում բորոտանոցը, չմկրտված հային, ոչ քրիստոնյային, աղանդավորին։ Ստացվում է, որ ոչինչ, ամբողջ գիշեր մկրտեց զորքին, ժողովրդին։ Եղիշեի պատմածից երևում է, որ ամբողջ հոգևորականությունը ավարայրի դաշտում է։ Բայց ի՞նչ նա հետաքրքիր, Եղիշեն նշում է ճակատամարտում բոլոր զոհերին, Մամիկոնյան տնից այսքան, Խորխորունիներից այսքան, չգիտեմ, Մոկաս տնից այսքան, ոչ մի Տերտերյանուն չի նշում։ Ո՞ր կորան այդ Տերտերները ճակատամարտի ժամանակ։ Վարդանի պես ճողոպրեցին։ Ամենայն հավանականությամբ այո, եթե եղել է ճակատամարտ, չէր կարող որևիցե հոգևորական չզոհվեր, ճակատամարտի այդ դրդողը, սադրիչը, կազմակերպողը չզոհվեր, գոնե մեկը։ Ուրեմն ճողոպրել են, իրանք զոհեցին Վարդանին, իսկ Վարդանը քաջ էր, այնքան քաջ էր, գնաց կամավոր ինքնազոհության։ Նախ կամ պիտի ուղղակի շատ թույլ ստրատեգ լինել, դե ես նշեցի, որ Վարդանը մինչ այդ, մինչ այս դեպքերը, որից է խոշոր պատերազմ չի շահ ուղղակի, բայց ինչ է նշանակում բանակը բաժանել երեք մասի, նախ ինքը լինելով գլխավոր հրամանատար, իրեն փոխարինող չի նշանակել, ասենք ռազմագիտություն անցնող դպրոցական աշակերտին էլ պարզ է, որ եթե գնում ես կռվի դաշտ, հրամանատարը պիտի ունենա փոխ հրամանատար, իր զոհվելու պարագայում զորք առաջնորդելու համար։ Նախ Վարդանը չի նշանակում որևիցե փոխ հրամանատար, իրեն տեղակալ, ապա և սպարապետը, գլխավոր հրամանատարը, փոխանակ ստանձնի կենտրոնի հրամանատարությունը զորքերի, ստանձնում է ձախ թևի հրամանատարությունը։ Հիմա մենք ոնց մտածենք, Վարդան իսկապես բացարձակ անտեղյակ է ռազմի գործից, դժվար թե։ Գուցե անտեղյակ էր Եղիշեն, որ ես ամեն ինչը հորինել է։ Կամ Վարդանը գնում է կամավոր նահատակության։ Վարդանը ամենալավը գիտեր պարսից զորքերի զորությունը և թվականակը։ Երեք անգամ զորեղ թշնամիայի դեպ կանաց։ Հայոց և պարսից բանակները բաժանում է մի գետ, տղմուտ գետը։ Դե անուն արդեն հուշում է, տղմուտ է, ծանծաղը, բայց տղմուտ է, այսինքը ոչ մի զորք չի կարող արագ երթով այդ գետը անցնել։ Եվ ցանկացած զորավար պիտի որ փորձեր տղմուտ գետը ծառայեցնել իրեն որպես պատնեշ։ Կարելի է մի քիչ հետ քաշվել, թույլ տալ պարսկական բանակին, ասենք մի 50,000 հոգի անցնի գետը, հարձակվել, ջարդել այդ 50,000-ին, ապա դարձյալ հետ քաշվել։ Ստումա էլեմենտար տրամաբանություն է, որը հենց թելադրում է պայմանները աշխարագրական։ Բայց ինչ անում Վարդանը, ստանձնելով ձախ թևի հրամանատարությունը, հրամայում է, որ հայոց զորքը ինքը նախահարցակ լինի։ Իհարկե կարելի է հոգեբանական պատերազմ ասենք մղել, ասենք եթե թույլին, համոզում ես դու ուժեղ ես, թույլին համոզում ես, որ դու կարող ես, նա իսկապես կարող է ուժ ցուցադրել և նախահարցակ լինելով հաղթել, բայց այդ դեպքը չէ, այդտեղ ճակատագիրն է որոշվում, ազգի, պետության, եկեղեցու, և այդ դեպքը չէ նաև այն առումը, որ ոչ միայն շատ բան է դրված սեղանին, այլ նաև շատ հժզոր ուժը դեմդ կանգնած սպարապետ հայոց, այն ուժը, որին դու քաջածանոթ ես։ Եվ նա իր ձախ թևով մխրճվում է, հարվածում է ոչ թե պարսից զորքի աջ թևին, այսինքն հանդիպակաց մարդ չի գնում, այլ կենտրոնին։ Կամավոր գնալով կործանման, ինչու, որովհետև բնականաբար պարսից զորքի աջ թևը թևանցում է և շրջապատման մեջ առնում ամբողջ զորաբանակը։
թե առավել եւս անհեթեթ է հայերի տված 1600 զոհը, շրջապատված հայերի տված 1600 զոհը, բայց եւ այնպես տեսեք ինչ արեց Վարդանը, գնաց կամավոր նահատակության, իսկ տերտերները ճողոպրեցին, որովիցը զոհ չեն տվել, արտադաշտից գնացին, բայց ըստ դերևույթին Վարդանի նպատակը հենց կամավոր նահատակությունն է, այստեղ է միայն Վարդանի հերոսությունը եւ քաջությունը երևում, իսկապես ոչ ոք չի կարող ուրանալ, որ նա քաջ չէ, նա քաջ է, բայց շատ կասկածելի է նրա հայրենասիրությունը եւ նրա ջիղը, նրա մղումը, հանուն ինչ ուժյանա կռվում սուր ճոճում, ոչ տոհմիկ այդ իշխանը, սպարապետը։ Իդեպ են, որ Վարդանի նպատակ ամենևին էլ հաղթանակը չէ, չի էլ թաքցնում նույն Եղիշեն, ասում են, երբ հայոց զորքը եկավ ճակատամարտի վայր, ավարայրի դաշտ, տեսավ, որ պարսից զորքը հանգիստ կայանած է այդտեղ, անպատրաստ մարտի, քնած, այսպես ասած, եւ ասում են, երանելի եւ մեր տեր Վարդանը սպարապետը Ամատունյաս տոհմից մի սեպուհի հետ 3000 անոց գունդ է ուղարկում պարսիկների վրա, թե գնաց նրանց բզի արթնացրու, որ բերեն մեզ նահատակության Սուրբ Պսակին արժանացնեն։ Հասկանում եք, Վարդանը 66000 հոգու տարել է նահատակելու, ոչ թե պարսիկը սպանելու, կռվելու հանուն ազգի պետության հայրենիքի, նա 66000 հոգու տարելա սպանելու հանուն խաչի եւ եկեղեցու։ Ճակատամարտը ըստ էության, ինչքան էլ որ նկարագրում է Եղիշեն, ոչ սա հաղթեց, ոչ այն, մենք էլ բարոյական հաղթանակ ենք համարում, դա ռազմական պարտություն էր եւ խոշոր պարտություն։ Ինչ իմաստով պարսից զորքը մտնում է Հայաստան, շատ արագ ձերբակալում բոլոր ապստամներին, եկեղեցականներին, իշխաններին եւ տանում ուր Պարսկաստան։ Իդեպ վելուծելով մանրամասն, թե որտեղից ձերբակալվեցին հայ հոգևորականները, դարձալ պարզ է դառնում, որ նրանք իսկապես ճողոպրել են մարտադաշտից։ Եվ այստեղ գուցե թե Վարդանի անձնական ողբերգության այս դրվագն է, որ նա զոհվեց հանուն եկեղեցու, նրան զոհեցին հանուն եկեղեցու, ցավոք սրտի ոչ հանուն հայրենիքի, բայց ամենահետաքրքիրը դեռ առջևում է, տեսնենք ինչ են ասում պատմիչները, երբ գերյալներին արդեն հայ հոգևորականությանը եւ հայ իշխաններին կանչում են դատի եւ Վասակսյունին պետք է տաներ, Վասակսյունին պիտի տաներ այդ գերյալներին Տիզբոն, արդեն դատի, այստեղ ամենահետաքրքիրն է, բոլոր հարցերի պատասխանը, հանգուցալուծումը ոնց որ այստեղ է, ինչպես ասում են, խղճալով, որ գերյալ են, սոված են, Վասակ իշխանը հրամայում է կապանքներից ազատել հայ բարձրաստիճան հոգևորականներին, Ղևոնդյաններին, կաթողիկոսին, Ըմբոսներին, եւ հյուրասիրում է անգամ ճանապարհին բոլորին, ուսկողության տակ, բայց ազատ թողնում, որ գան դեպի դատի, եւ այստեղ նենգությունը հայ եկեղեցու դժրի երեսը լինում, ասում է Եղիշեն, որ Վասակը կարծում էր իր ծառայությունների համար պիտի արժանանա հայոց թագին, սրանով իսկ հաստատում է, որ պարսից արքան արդեն իսկ համաձայնվել է Վասակին թագադրել, ասում է, նա գնում էր Պարսկաստան իր թագը ստանալու, բնավ չմտածելով, թե մենք իր համար ինչ ենք պատրաստել, մոտավորապես այսպիսի խոսքերի հարկը, բայց էությունը նրա ասացին խոսքերի չի փոխվում, ասում է, չէր մտածում, թե մենք ինչ անակնկալ ունենք պատրաստած, այս Վասակը, որ գնում է թագը ստանալու, և դատի ժամանակ անակնկալ արդեն, պարսից արքունիքին մատնում է հայ եկեղեցին Վասակսյունուն, ասում, արժանի չի Վասակը, որ դու նրան վստահես և հայոց թագավոր ճանաչես, ինչու, ահա թղթերը, որ ուղված պարսից երկրի թշնամիներին,
որ եկեք հարցակվեք Պարսկաստանի դեմ, ով է ստորագրել Վասակ Սյունին։ Ահա հարկերը, որ նա պիտի հավաքեր եւ ուղարկեր Պարսկաստան, բայց չուղարկեց, հարկերով փողով կաշառել է Պարսից երկրի թշնամիներին, որ հարցակվեն Պարսկաստանի վրա, ով է արել Վասակ Սյունին։ Տեսնում եք ինչ նենգուստոր է գործել եկեղեցին։ Այս մասին ինչու պատմագիտությունը լռում է։ Միայն սա չէր։ Բոլոր նամակները իշխաններին, որ պիտի գաք, հավաքվեք, ապստամբենք Պարսից դեմ, Վասակ Սյունու ստորագրություններ, օտարներին Վասակ Սյունու ստորագրություններ, այսինքն ապստամբության կազմակերպիչը Վասակ Սյունին էր։ Եվ նա այնքան քաջ առաքինի էր, հանուն ազգի հայրենիքի պետության պատվի, նա այդ ամեն ինչին գնաց, անգամ են պարագայում, երբ իր զավակները գերության մեջ էին, պատանդ էին Պարսից արքունիքում։ Իսկ հերոս Վարդանը, նախ որ ճողոպրեց, նախ հայոց երկրում արյան ծովեր գետեր հոսեցին կրոնական հողի վրա, Վարդանի նախաձեռնությամբ, ինչ նախճինն է գործեց Սյունիքում, ճակատամարտը տանուլ տվեց, բայց դա չխանգարեց մեր հոգևորականներին նրան սրբի լուսապսակով պսակել և հերոս ճանաչել, հերոս կոչել։ Վասակ իսկական հերոսը մատնության զոհ է դառնում։ Նրան մատնում են, որ նա է ապստամբության կազմակերպիչը, նա է Պարսից երկրի առաջին թշնամին, ոչ եկեղեցին, ոչ Վարդանը, այլ հենց Վասակը։ Եվ արդյունքում Պարսից արքունիքը Վասակ Սյունուն զնդան է նետում և նա չարաչար մահվան է դատապարտվում։ Հայության երազանքը հոդս է ծնդում, հայության աստեղային ժամն էր 451-ը։ Մենք կորցրինք ինչի պատճառով ապազգային մի կառույցի, հայ առաքելական եկեղեցու, ով սովոր է ծառայել միշտ օտարին, թշնամուն։ Եթե նկատեցիք, այսօր ես ինչ որ խոսեցի, շատ քիչ բան իմ միտքը ասեցի, մեջբերեցի պատմիչներին, Ղազար Փարպեցի, Եղիշը, ես ոչինչ չեմ ավելացնում, ես ընդամենը ձեզ մատնացույց եմ անում այն տողերը, որը չգիտեմ ինչու դուրս են մնում ուսումնասիրողի ուշադրությունից։ Կներեք, ուսումնասիրողներ շատ կան մեր ժամանակներում, այս թեման շատ արդիական է, դասագիր գրողների ուշադրությունից։ Իսկ խափել ազգին, ժողովրդին, ուսանողին, աշակերտին ոչ միայն անպարկեշտ է, նաև անբարոյականություն է, որովհետև մենք մեր սերունդերին կրթում ենք թափառական, անտոհմիկ, անհայրենիկ Վարդանի ոգով, ուրանալով են մեծ անձնազոհությունը, հերոսությունը, քաջությունը, որ արեց Վասակ Սյունին, որ իրավ Հայկ Նահապետի զարմն էր, տոհմիկ հայր, տերն էր մեր երկրի և իր մեջ կրում էր բնիկ հայի արժեհամակարգը։ Իսկ մենք 1500 տարի դրոշ ենք սարքել Վարդան Մամիկոնյանին, Վախկոտից, Թույլից, կամավոր նահատակություն գնացողից հերոս կերտելով։ Եվ որն էր Վարդանանց կոչը։ Մահ ոչ իմացյալ մահ է, մահ իմացյալ անմահություն է, մահն է դրոշը։ Համեմատենք Հայկ Նահապետի կոչը հայոց ձորի ճակատամարտից առաջ իր զորքին։ Արդ եկեք մեր զորությունը տանք մեր մատներին և մեր զորությամբ խորտակենք թշնամուն, այլապես նրանք տեր կկանեն մեր երկրին, մեր ընտանիքներին, մեր ինչքին։ Հայկից մինչև ավարայր, տեսնում եք ինչքան փոխվեց հայը, ընդամենը 150 տարում, 301-ից մինչև 451 թիվը, ինչքան փոխվեց հայը, որ մոռացավ հայկի պատգամը, բնիկ, տեղաբնակ, ժողովրդի արժեհամակարգը կրող
հայը մոռացավ իր պապերի հայրերի պատգամը եւ առաջնորդվեց մահվան, կամավոր մահվան գաղափարախոսությունով, ոչ թե հանուն հայրենիքի, այլ հանուն կրոնի եւ հանուն խաչի զոհվելով։ Եվ տեսեք, մատնում են Վասակին, ներկայացնելով նրա հայրենասիրությունը որպես հանցանք։ Արժանի չի նրան Տեր արքա հասկերտ, նրան արքա մի ճանաչի, հայոց երկրի թագավոր մի ճանաչի, որովհետև նա պստամբելա քո դեմ, քո պետության դեմ նա համարձակություն ա ունեցել երազի անկախ Հայաստանի մասին, համարձակություն ա ունեցել իր երազանքը սրով կյանքի կոչել, կռիվ տալ պարսից դեմ հանուն հայրենիքի, էսա եկեղեցու պատգամը, ինանք են մատնել հերոսին, և հերոսից դավաճան են փորձում սարքել։ Կրկնում եմ, ինչքան որ անբարոյական են իրենք, իրենց այդ մատնությամբ, տասնապատիկ անբարոյական ենք դառնում մենք այս մասին այսօր չխոսելով։ Մենք իրանք չունենք մեր այս սերունդին կրթել այլ ոգով, վարդանանց ոգով։ Պիտի թացը չորից տարբերել։ Իսկ սա ամենակարևորն է, որովհետև կրկնեմ էլի կամ իմ խոսքի սկիզբը, վարդանանց պահը, վարդանանց պատերազմը երբևիցե հայոց պատմության մեջ ոչ մի իրադարձություն այսքան մեծ դերակատարություն չի ունեցել մեր հոգեկերտվածքի արժեհամակարգի կերտման գործում, քան ավարայրը։ Ահա Վասիկ, ով էր ճիշտ, Վարդանը թե Վասակը, հիմա դատեցեք ինքներդ։ Այսքանում։